Պարոն Գրիգորյան, հերթական դեպքն է տեղի ունեցել ավտոբուսում, դանակահարության, ինչպես կգնահատեք։ Դե, իրականում ամեն դեպքում իհարկե շատ վատ դեպք է տեղի ունեցել, բայց դանակահարություն մի քիչ սենց շատ ագնացող է հնչում, փառք Աստծո, վարորդի հետ ամեն ինչ նորմալ է, արդեն տանն է, այսինքն տենց ինչ-որ տևական բժշկական հսկողության տակ գտնվելու անհրաժեշտություն էլ չի եղել, ինչը իրականում չի չեղարկում այն փաստը, որ շատ եւ զարհուրելի, շատ անընդունելի դեպք է, որից մեկնաբանություն ավել չունեմ, իրավապահները պետք է գործեն, իսկ կոնկրետ քաղաքական գնահատականները դրա հետ կապված նիստի ժամանակ ելույթով պատրաստվում եմ հնչեցնեմ, եթե այդ մասով ինչ-որ ավելի հետաքրքիր է, մանրամասն հարցը պատասխանեմ։ Դատապարտում եք տեղի ունեցածը։ Բնականաբար։ Պարոն Գրիգորյան, տեսեք, վերջին շրջանում, երբ Ավինյանը հայտարարեց, որ վարորդները պետք է անմիջական մասնակցություն ունենան ուղևորցի հավաքագրման տեսանկյունից, նման դեպքերը, հա, տրանսպորտում վիճաբանության դեպքերը շատացել են, օրինակ, վերջերս 74 համարի ավտոբուսում է դեպքը տեղի ունեցել, այնինչ հետո էր եղել, հա, որ մի քանի ուղևորով գնացել, ավտոբուս կանգնեցրել, իջեցրել էին վարորդին։ Դա ճիշտ է, այդ ուղևորցը չվճարելու հետ կապված չէր, բայց դրան նախորդած արդեն ավտոբուսի դեպքը դրա հետևանքով է։ Ինչ եք կարծում, արդյոք կրքերը չեն բորբոքվել Ավինյանի այս հայտարարությունից հետո։ Ես մի բան ասեմ, իրականում ոչ, որպես այդպիսին չեմ համարում, որովհետև դուք, օրինակ, ես ուզեցի այսօր ավտոբուս ՓԲ-ից ուղարկեցին, հիշում էի, բայց ասեցի ամեն դեպքում ճշտեմ։ Մենք մեր մոտ հիմա ապրիլ ամիսն է, հունվարից սկսած, հələ 25 թվականը չեմ ասել հանեն, հունվարից սկսած տենց ամիս չի եղել, որ մենք ծեծկռտուքի միջադեպ եւ մասնավորապես վարորդին ծեծի ենթարկելու դեպք չունենանք։ Բայց այդ ժամանակ ինչից էր։ Այդ ժամանակ էլ հո քաղաքապետը չէր հայտարարել, որ պետք է ուղևորցի հավաքագրմանը վարորդները մասնակցեն, չէ, շատ տրամաբանական է ու բազմիցս ենք ասել, որ աշխարհի շատ քաղաքներում այդ նույն պրակտիկան գոյություն ունի, հակափաստարկ չի հնչում, ուղղակի ասում է՝ դե մեր մոտ այդպես պետք է չլինի։ Դե մեր մոտ այդպես չէր, եթե մենք հավաքագրման հետ խնդիր չունենայինք, այդպես չէր էլ լինի։ Այսինքն սա ըստ էության ոչ թե անգամ պրևենտիվ քայլ է, այլ փաստացի արձագանքն է քաղաքային իշխանության նրան, որ աննորմալ թվերի էր հասել չվճարումները հանրային տրանսպորտում, եւ այդ դրա ֆոնին ոչ մեկ չէր ասել, դե գիտեք, քանի որ ժողովուրդը չի վճարում, նորմալ է, որ մեր հանրային տրանսպորտը գնալով չի բարելավում։ Չէ, պարտականությունը մնում էր, բայց այն ներհոսքը գումարային, որը տրամաբանորեն պետք է լիներ, չէր ապահովում, եւ հիմա քաղաքը բնականաբար գործողություններ է կատարում, որպեսզի այդ ներհոսքը ապահովի, այդ ներհոսքը արդեն ապահովվում է, բայց էլի եմ ասում, այն մարդիկ, ովքեր հիմա խոսում են, սենց ասում են, վայ, բռնություն վարորդի նկատմամբ, ես իհարկե գնահատում եմ շատ, որ այնուամենայնիվ դատապարտող ելույթներ հնչեցին ավագանու ընդդիմադիր գործընկերներից, բայց այդ նույն, կարող է մի դեպք ավել, երկու դեպք պակաս, բայց այդ երևույթը անընդհատ կա մեր հանրային տրանսպորտում, բա այդքան սրտացավությունը վարորդների նկատմամբ ո՞ւր էր մինչև էս։ Հիմա ուզում եք ես հավատամ, որ դա բացառապես սրտացավություն է վարորդների նկատմամբ, կներեք, չեմ հավատում, սրտացավություն է, որովհետև այդ սրտացավությունը համեմված է քաղաքական շահով եւ էլի քաղաքական դիվիդենտներ հավաքելու ցանկությամբ, ինչը ընդհանրապես պատիվ չի բերում մարդկանց, որ դրա վրա են փորձում դիվիդենտ հավաքել։ Բայց ինչի՞ց են այդ վեճերը լինում, չէ՞, տեսախցիկներ։ Արփի ջան, ներողություն եմ խնդրում։ Եկեք բանը, ես հիմա բառացի թարգմանցեմ, չգիտեմ այդպես է թե չէ, բայց հիվանդ գլխից առողջի վրա չտեղափոխենք, էլի։ Երբ որ օրինական պահանջ է հնչում, որ պետքա վարորդը իրական, պետքա ուղևորը, ներողություն եմ խնդրում, ուղևորցը վճարի եւ դրան ի պատասխան մարդը բռնությամբ է պատասխանում, այդտեղ միանշանակ է ով է մեղավոր։ Կներեք, այս շատ կարող է գռեհիկ օրինակ է, բայց էս ինձ հիշեցնում է այն, ասենք, խավարամիտ եւ լրիվ անհիմն մտքերը, որ էլի եմ ասում, շատ ներողություն եմ խնդրում այս օրինակի համար, բայց որ հա, ասենք, կանայք ենթարկվում են բռնության ու մի հատ էլ ասում են, դե կինն էր մեղավոր, ինչ էր 8 ժամի դուրս եկել տանից, էլի, հազար ներողություն, երբ որ կա ակնհայտ օրինազանցը, ակնհայտ է ով է օրինազանց եւ պետք չի այդտեղ արհեստական երանգներ փնտրել կամ ներմուծել։ Չի կա, անգամ եթե վարորդը իրավունք չունի կամ չգիտեմ, որը ունի, 100 անգամ բացատրեցինք արդեն, բայց անգամ եթե վարորդը իրան կոպիտ եւ այլն, ինչ որ ասում է, իջեք կամ ես չեմ վարում եւ այլն, եւ անգամ եթե դրա հետ համաձայն չի, չի նշանակում պետք է մարդուն դանակով խփես։ Ու այդտեղ էլի եմ ասում, այդ բոլոր, այդտեղ այդ բայցերը խնդրում եմ մի արեք, որտեվ կա դեպքեր պայմանագրում վարորդների կա նման կերպ։ Այո, ինչպես ասեցի, այո, եւ քաղաքապետն էլ է հայտարարել, ձևակերպված է, որ կարող են եւ պետք է ուղևորներին հիշեցնեն վճարը կատարելու անհրաժեշտության մասին եւ եթե վճարումը չի իրականացում, ինձ թվում է շատ տրամաբանական է ոչ միայն հանրային տրանսպորտում, այլ առհասարակ ծառայությունների մատուցման ոլորտում, որ եթե անձը չի վճարում ծառայության վճարը, այդ դեպքում ծառայությունը կարող է չմատուցվել։ Չեմ ասում, որ մեր դեպքում դա տեղական տուրք կամ վճար է սահմանված, հիմա կոնկրետ չեմ հիշում, որը ըստ օրենքի պետք է նախապես վճարվի մինչև ծառայությունից օգտվել։ Այսինքն այնտեղ իրավական, այնտեղ որտեղ որ ասում են սև կատու մի փնտրեք մութ սենյակում, իրոք էս դեպքն է, էլի, միանշանակ պետք է դատապարտվի բռնությունը եւ վերջակետ, առանց բայցերի, առանց ասելու։ Ներողություն եմ խնդրում, գիտեք ինչ տպավորություն է, մի հատ բան ասեմ, էլի, ես, չէ, ես ձեր մասի, ձեր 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 ես ասում եմ կարա կանգնացնի ասի, չէ՞, որտեղ եթե ծառայության համար չի վճարում, ծառայությունը կարա չմատուցվի։ Դուք որ գնաք սրճարան եւ դեմից ասեք ես ձեզ չեմ վճարելու, ինչ պատվերել տաք, հաստատ ձեզ չեն, ես ասում եմ եթե, վստահ եմ որ վճարում եք, վստահ եմ նաեւ որ տրանսպորտում եք վճարում։ Բայց մի հատ ուրիշ բան ասեմ, էլի, այդ ընդդիմադիր գործընկերները, որ ասում են դե դուք եք մեղավոր կամ ձեր կայացած, որ ներողություն եմ խնդրում, հիմա իրանք այսքան ընդդիմադիր ելույթներ են ունենում։ Հիմա ամենևին չեմ ցանկանում եւ համարում եմ, որ շատ անթույլատրելի է։ Հիմա որ ինքը դուրս գան փողոցում մեկը իրանց բռնության ենթարկի իրանց քաղաքական հայացքների համար։ Ու ես կանգնեմ ասեմ, դե հա իհարկե բռնությունը դատապարտելի է, բայց դուք էլ տենց ընդդիմադիր ելույթներ մի ունեցեք։ Նորմալ կլինի։ Չէ, չէ, հետեւաբար պետք չի, եթե բռնություն ա եղել, եկեք ասենք բռնություն ա եղել, անընդունելի է, վերջակետ։ Պարոն Գրիգորյան, հաճախ նաև սարքերի հետ կապված խնդիրներ են Ինչ ով ա ասում, դուք օգտվում եք հանրային տրանսպորտից եւ շատ հաճախ ձեր մոտ խնդիրներ է առաջանում։ Իսկապես։ Այսինքն ես տրանսպորտի մեջ եմ, շատ մարդիկ չեն կարողանում։ Չէ, ներողություն, շատ մարդկանց է, չէ, ձեր դեպքում խնդիր է առաջանում։ Շատ բարի, ես ձեզ խնդրում եմ մեր այս հարցազրույց, շատ բարի, բանկային քարտի տարբերակով։ Բոլոր վալիդատորները անխտիր։ Հաճախ նաև երկուսն են։ Երկուսն էլ իրար հետ։ Շատ բարի, ես խնդրում եմ այս մեր հարցազրույցից հետո, եթե այդ կրիչը ձեզ մոտ է կամ 16 թիվը հիշում եք, մի հատ իրար հետ ուսումնասիրենք, հասկանանք ինչու է պատճառը, որտեվ ես ոչինչ չեմ պնդում, բայց երբ որ կար խնդիրներ համակարգային եւ ծավալուն, մենք դրա մասին հայտարարում ենք եւ երբեք դրա չենք ասում, որ դրանք չկան։ Այսօր արդեն օրական 500 հազարից ավել գործարք է տեղի ունենում այդ համակարգով։ Երբ որ համակարգը 500 հազարից ավել գործարք է սպասարկում, այդ արդեն նշանակում է, որ համակարգային լայնածավալ խնդիրներ համակարգում չկան։ Իհարկե, եթե միտքը ինչի որ պետք է մի միլիոն լիներ, բայց ակնհայտ է, որ մենք այդքան ուղևորահոսք չունենք։ Կոնկրետ ձեր առանձին դեպքը եկեք ուսումնասիրենք, որտեղ հաճախ լինում է այլ խնդիրներով է պայմանավորված, ես ոչինչ չեմ պնդում։ Եվ ասվում է, որ համակարգը ունի խնդիր։ Մի հատ ձեր դեպքը ուսումնասիրենք, հետո ես կամ դուք հրապարակային կասենք ինչու մեր բանը։ Մի քաղաքացի արձանագրեց, որ մի քանի անգամ փորձելուց հետո հենց մի քանի, այսինքն մերժեց, բայց մի քանի անգամ էլ գումարը տարավ։ Այդ դեպքերը, որ հայտարարվել է, որ մի քանի անգամ գումարը տարվել եւ այլն, չկա այտենց դեպք, որի մասին ներկայացնեմ, ես անձամբ այդ դեպքը չուսումնասիրեմ, ուսումնասիրել եմ արդեն երևի 50-ից ավել նման ահազանգ, ոչ մի դեպքում դա չի հաստատվել։ Ուղղակի ոչ մի դեպքում։ Ես կարամ ասեմ, որ դեպքում է դա լինում։ Ուրեմն, քանի որ մեր համակարգը գանձումը իրականացնում է ոչ թե հենց այդ պահին, այլ ավելի ուշ բանկային քարտից։ Օրինակ, եթե բանկային քարտի վրա չի լինում գումար, կամ ինչ-ինչ պատճառներով համակարգը, օրինակ, հասանելի չի լինում, մեր առկա համակարգն էլ է խնդիրներ ունենում, ոչ շատ հաճախ, բայց պատահում է։ Եվ անձը, օրինակ, այդ ժամանակ պահում է վալիդատորի վրա, եւ քանի որ այդ պահին գանձումը չի իրականացվում, բացվում է, ասենք, եկեք մետրոյի օրինակով ասենք, որ պարզ լինի, տուռնիկետը բացվում է, այդ մարդը իր ուղևորությունը իրականացնում է, իր մոտ ձևավորվում է պարտք։ Ինքը այդ ժամանակ չի մտնում ստուգում, գանձեց թե չգանձեց, այսինքն օգտվել է, նորմալ է, գիտի թե գանձել է։ Երբ որ երեկոյան նորից գալիս է օգտվելու, ինքը արդեն պարտքի ցուցակում է, որ ունի չկատարված պարտավորություն։ Այդ ժամանակ, երբ որ պահում է վալիդատորի վրա, վալիդատորը բնականաբար մերժում է, բայց որ տեսնում է քարտ ունեցող, պարտք ունեցող քարտը իրեն դիմում է, այդ ժամանակ գանձման փորձ է իրականացնում եւ այդ ժամանակ այն առավոտվա գանձումը իրականացվում է, եւ մարդու մոտ տպավորություն է, որ վալիդատորը մերժեց, բայց գանձումը իրականացրեց։ Դա առավոտվա գանձումն է, դա այդ պահի գանձումը չի։ Ու դրանից հետո որ նորից են փորձում, արդեն քարտը դուրս է եկածած լինում պարտքերի ցանկից եւ օգտվելը ստացվում է։ Բոլոր դեպքերը, բացառություն իրոք հիմա չեմ հիշում, իսկ կարծում եմ չի էլ եղել։ Բոլոր դեպքերը, երբ որ հայտարարվել է, որ տենց խնդիր կա, պարզվել է այդ իրավիճակն է։ Կարամ եւս մի իրավիճակ նկարագրեմ, երբ որ քաղաքացիներին թվում է, թե ավել գումար է գանձվում։ տրանսպորտից օգտվելու օրը ու գանձումը կարա իրականացվի mobile banking-ով մի քանի օր հետո, եւ դա մենակ տրանսպորտի գործարքներին չի վերաբերվում, բոլոր գործարքներին է վերաբերվում։ Դուք բացեք ձեր գործարքների պատմությունը, տեսեք, գանձման օրը միշտ համընկնում է այդ վճարման օրվա հետ, թե չէ, վստահեցնում եմ, որ այդտեղ 2-3 օրվա տարբերություն է լինում, երբեմն լինում է գիշերվա ժամին է։ Մարդը ասում է, ես այդ ժամին տրանսպորտից չեմ օգտվել, այդ ժամանակ մի հատ ուրիշ վարժություն ենք անում, ասում ենք շատ բարի, օրինակ, ապրիլի 1-ից ապրիլի 10-ը։ Քանի անգամ եք օգտվել, ասենք, 10 անգամ։ 10 հաշվում ենք, տեսնում ենք այդ օրերի համար 10-ից ավել գանձում երբևէ արվել է, թե չէ, չի եղել նման դեպք ուղղակի։ Մենք մի անգամ ենք ինչ-որ համակարգային խնդիր ունեցել, որի դեպքում այն ամենասկզբում, ասենք, եթե չեմ սխալվում, հետևյալն էր, որ 100-ից 150 էինք անցնում, որոշների մոտ դեռ 100-ով պետք է գանձվել, 150-ով էր գանձվել, դեռ համակարգային հետ փոխհատուցում է իրականացվել։ Իսկ ընդհանուր առմամբ գնահատելու լինեք այս համակարգը, ստացվեց այն, ինչ ի սկզբանե նկատի Ես կարծում եմ, որ միանշանակ է, որ եթե մենք հիմա հիշում ենք, մենք միշտ խոսում ենք առկա խնդիրներից, այն ինչ որ անցել է, այն ինչ որ լուծվել է, այդ թվում ես։ Տենց շատ չեմ վերաիմաստավորում կամ նայում, միշտ առաջիկա լուծվելիք խնդիրներն եմ քննարկում։ Բայց եկեք մի հատ նայենք էլի մինչև այս համակարգը ինչ էր։ Ստվերային շրջանառություն ունեինք, վարորդները այդ գումարային հոսքերի մեջ ներգրաված են, ինչի մասին իրանք են խոստովանում, այսինքն անգամ պետք չի, որ ինչ որ ես ապացույցներ բերեմ։ Հիմա մենք այսօր ունենք ամբողջությամբ թվային համակարգ, ունենք ինչ որ խնդիրներ, որոնք ավել բարելավումների կարիք ունի, երևի ունենք, բայց ընդհանուր առմամբ հիմա այսօր ես կարծում եմ, որ համակարգը լրիվ իր ֆունկցիան կատարում է։ Եթե լինում են խափանումներ, խափանումները լինում են այն թույլատրելի տոկոսի շրջանակներում, որ մեծ համակարգը չի կարա չունենա որևէ խափանում։ Ներողություն եմ խնդրում, բանկային մեր համակարգը, որ ամենահուսալի, ամենավստահելի ինստիտուտներից է մեր երկրում, ասենք, քանի տարի արդեն բանկոմատներ, ասենք, տասնամյակներ արդեն դրված են, էլի օրեր է լինում, ինչ որ խնդիր է առաջանում։ Այդ մասշտաբների մեջ չի կարա չառաջանալ, դա առաջանում է ամենտեղ։ Ես մի անգամ օրինակ էի բերել, Մադրիդ էի գնացել, որտեղ գնում եմ տեղի համակարգին, փորձում եմ ծանոթանամ, անգամ տենց քարտ վերցնեմ, ունենամ, ասենք գնացի, որ քարտը հանեմ, այդ պահին ասեն կներեք, համակարգը չի աշխատում, մի ժամից եկեք։ Ասում եմ, ինչ անեմ, ուղիղ եթեր մտնեմ, ասեմ, տեսեք, ժողովուրդ ջան, մենակ մեր մոտ չի, բայց իրոք դա նորմալ է, էլի պետք չի դրան ինչ-որ արտառոց կերպ։ NFC-ով դուք երևի նկատի ունեք Google Pay, Apple Pay, որտեղ անհպում վճարումը ֆիզիկական բանկային քարտով նույնպես NFC-ով վճարում է։ Ես դրա մասին վերջերս խոսել եմ CivilNet-ում հարցազրույցի ընթացքում, որոշակի ֆինանսական չեք հրավիրել, վերջերս չեք հրավիրել, Արփի ջան, եղել է անցած տարի հրավիրել եք, չեմ եկել, սիրով կգամ։ Ուրեմն հարցը հետևյալն է, որ մեր մոտ հիմա այնպես է ստացվել, որ 76%-ը ուղևորափոխադրումների իրականացվում է մեկանգամյա վճարման միջոցով, եւ ի սկզբանե համակարգը այնպես էր նախագծվել, որ ավելի շատ երկարաժամկետ աբոնեմենտներից պետք է օգտվեն, եւ այս չափի գործարքներ մեկ անգամյա չէր ենթադրվում, եւ դրա տոկոսը, ներողություն եմ խնդրում, դրա տոկոսադրույքը կոնկրետ Apple Pay եւ Google Pay-ի ֆինանսական առումով այս պահին անհամատեղելի է գործող համակարգի հետ։ Երբ որ կունենանք իրավիճակ, որ մեկ ուղևորության արժեքը միգուցե կվերանայվի կամ այլ ուղևորություններ, այսինքն երկարաժամկետ աբոնեմենտների գինը կվերանայվի եւ մենք կգանք այն իրավիճակին, որ այդ գործարքները փոքր քանակը կազմեն, այդ ժամանակ Երևանի քաղաքապետարանը միանշանակ արդար կհամարի, որ այդ համակարգն էլ գործարկվի։ Բայց եկեք մի բան էլի ֆիքսենք, ֆիզիկական բանկային քարտով վճարումը հնարավոր է, տրանսպորտային քարտով վճարումը հնարավոր է եւ բջջային հավելվածով, որ իմ կարծիքով ամենահարմար տարբերակն է, ճիշտն ասած, որ ոչ մի կրիչ պետք չի մոտդ ունենաս, հեռախոսիդ մեջ է միշտ, դա էլ հնարավոր է։ Այսինքն այսօր որ ինչ որ մեկը ասի, ես ուզում եմ վճարել, բայց հարմար տարբերակ չկա, դա անարդարացի կլինի։ Իսկ նախագիծը, որ քննարկվում է Ամիրյան փողոցի անվանափոխության, ՔՊ-ն ինչպես է քվեարկելու։ Դե նոր չտեսաք, քվեարկություն տեղի չունեցավ ըստ էության, քվորումի բացակայության պատճառով, բայց ես կարծում եմ, որ այս դահլիճում բազմաթիվ մարդիկ կան, ովքեր այդ քվեարկելու իրավունքը ունեն։ Լավ կլինի իրենցից հարցնեք, ոչ թե ինձնից, որը քվեարկելու իրավունք չունի եւ ավագանու անդամ չի։ Բայց ես դիրքորոշումը դրական է իրականում նախագծի վերաբերյալ իմը, բայց էլի եմ ասում, ես քվեարկելու իրավունք չունեմ, բայց դիրքորոշումը դրական է։ Պարոն Գրիգորյան, կապված քաղաքացու օրվա հետ, նշվելու է շաբաթ օրը, համայնքային բյուջեից ինչ-որ ֆինանսավորումներ Այդ գործընթացը շատ լավ է, որ նշվել է, եւ կարծում եմ գնալով ավելի ու ավելի մեծ մասշտաբով այդ տոնը պետք է նշվի եւ կարեւորվի, բայց կոնկրետ քանի որ այդ միջոցառման կազմակերպչական աշխատանքները ես չեմ համակարգում, չեմ կարող ձեզ ճշգրիտ թվեր նշել կամ առհասարակ տրամադրվել է գումար, թե ոչ, չգիտեմ ճիշտ ասած։